88 թվականի համազգային շարժման ժամանակ ես զգում էի, որ երիտասարդները կարոտ են ազգային երկին, ես մտածեցի ավելի լավ է, ես ինքս զբաղվեմ մանուկների ազգային երկի մատուցմամբ, մանուկների խումբում։ 89 թվականին Նորքի հայորդաց տանը ստեղծեցի ազգագրական երկիպարի Հայկազուն Քամիտը, եւ այդպես սկսվեց Հայկազունքի ճանապարհը, որը տևեց 25 տարի մինչ այժմ։ Կոմիտասը ասում է, եթե կարողանում ես խոսել, ուրեմն կարողանում ես երգել։ Այստեղ մենք երգացնում ենք բոլորին, եթե նույնիսկ չեն երգում ընդհանրապես։ Երեխան, որ գալիս է, աշխատում եմ, եթե փոքրիկ երեխան է, մանկական ինչ-որ խաղիկներով, բաներով գրավել, հա, մի փոքր գրավել ինձ, երբ որ զգում եմ երեխան արդեն կապվել է երգի հետ, կամաց-կամաց սկսում եմ առաջ գնալ։ Մի անգամ զորամաս էինք գնացել համերգ տալու, առաջին անգամ էր, որ մենակովս երգեցի ու զինվորների համար փոքրիկ զինվորներ երգեցի ու հենց երգերս վերջացրեցի, սկսեցի լացել։ Գեներով սասունցի եմ, իմ պապիկը սասունցի է, իմ հայրիկը ու պապիկը շատ լավ երգել են, ես մանկուց լսել եմ իրենց երգը, եվ ես հիմա շարունակում եմ իրենց պես։ Առաջին հյուրախաղը եղել է 97 թվականին Կանադա, հրավիրել է թեմի առաջնորդը եւ ընդհանուր բարեգործական ընդհանուր միությունը։ Դա այնքան հատկանշական ճամփորդություն էր։ Վեհապար հայրապետը այսպեսի մի պայման դրեց. Երբ որ պատարակը լրիվ կսովորեք, ուրեմն կգնաք։ Եվ պատկերացրեք 7 տարեկան երեխայից մինչեւ մի 13-14 տարեկան էին, և մենք ամբողջ պատարակը սովորել ենք Եկմալյանի, գնացել ենք Կանադա, և մեր համերգային գովազները, որ ուղարկեցին, այնտեղ գրված էր մեր ամբողջ ծրագիրը, և կիրակի օրերը պատարակ, պատարակը մատուցում են Նորքի հայորդաց տան Հայկազուն Քամույտը, և ամբողջ պատարակը մատուցել ենք մենք։ Ինձ մոտ չկա չես կարող բառը, ես չեմ ասում չես կարող, ասում եմ դու կարող ես, ես հաղորդում եմ, այդ լիցքը տալիս եմ երեխային, սիրով, սիրաշահել, երկացնել, հաճախ երկացնել, նույնիսկ դիմացի երեխաներին զգուշացնել, որ կարող է պատահի վատ կատարի կամ չկարողանա, ռեակցիան լինի բոլորովին դրական, որ ինքը դրանից հանկարծ ավելի չսեղմվի, չկոմպլեքսավորի։ Չի գալիս, մտնելա տուն չի գալիս, ես անդեր վարձի վրա, առանջար քուն չի գալիս։
Ես ուզում եմ մեծերի նման երգեմ ու պարեմ։ Ես որ մեծանամ դառնալ եմ բժշկուհի երգչուհի։ Շատ տարիներ առաջ փոքրիկ մի աղջիկ Նախշուն բաջին առաջին անգամ կատարեց այստեղ և երկրորդ անգամ կատարեց Միացյալ Նահանգներում և Կանադայում։ Եվ անկրկնելի էր տպավորությունը այդ փոքրիկից, և այսօր այդ փոքրիկը այստեղ է։ Շատ սերնդափոխություն ենք ունեցել, երևի մի 25 տարի, երևի մի 12 անգամ սերնդափոխություն եմ ունեցել։ Շատ լավ երեխաներ ունենք, շատ լավ մասնագետներ ունենք, նույնիսկ դասախոսներ ունենք, դասավանդողներ, արդեն կայացած երգիչներ ունեմ այդ թվում։ Գրիգոր Աբրամյանը օպերային երգիչ վերջերս մրցանակ ստացավ պրեզիդենտի կողմից, Եվա Թաշճյանը, որ արդեն կայացած երգչուհի է, Ռուբեն Սասունցին։ Ունենք և Արցախի հրաշալի կենցաղային կամ կատակերգային երգպարեր, ունենք Ուրֆայի, ունենք Նոր Նախճևանի, Մուշի, Սասունի, Տարոնի և երգեր և պարեր այդ պարերի թվում, Քոչարի, Յարխուշտա, Մշուխըր, որոնք այո պատմություն են ներկայացնում։ Կարծում եմ, որ երգը եկեղեցի գնալու պես ինչ-որ բան է, դու երգի գալով հոգևոր ես, հոգևոր սնունդ ես ստանում, ավելի բարի ես դառնում, Հայրենաստան պատերն է ջերմությունը ստեղծում, որ դու քեզ այդպես ես ազգում, եւ ուրիշտեղ նման ջերմություն, սեր, քնքշանք դժվար ստանաս, ոնց որ Հայրենաստանն են տալիս, երգով դու ծանոթանում ես քո պատմությանը, Վերջի-վերջո կարչում ես քո արմատներից։ Ես երեխաներով ապրում եմ։ Ես իմ հանգիստ այստեղ եմ զգում, ինչքան ուզում է հոգնած լինեմ, ինչքան ուզում է հուզված լինեմ, ստրեսի մեջ լինեմ, ես բեմում կամ դասասենյակում լիցքաթափվում եմ, հանգստանում եմ, գիտեմ, որ ես իմ ընդունածը կարողացել եմ վերադարձնել այդ բալիկներին, իմ ստացածը, իմ կուտակածը վերադարձնում եմ իմ բալիկներին, ինչու՞ չէ մեր ժողովրդի, այս ժողովրդի։